վարչապետ վերջերս ՄԻԵԴ-ը որոշում էր կայացրել մարտի 1-ի գործով եւ ըստ էության արձանագրել էր, որ պետությունը, այդ ժամանակվա իշխանությունը Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ մեղավոր է մարդկանց կյանքի իրավունքը խախտելու մեջ եւ ըստ էության չի ապահովել մարդկանց կյանքի իրավունքը, դեռ հակառակը, ու այդ թեմայով լսումներ տեղի ունեցան ազգային ժողովում 2 օր առաջ, որին ՀԱԿ-ից որևէ մարդ ներկա չէր, պարոն վարչապետ։ Չնայած մենք գիտենք, որ տարիներ շարունակ այդ թեման այն թեման է եղել, որ ՀԱԿ-ը շատ կոպիտ ասած մոնոպոլացրել է եւ անընդհատ ինքը ներկա է եղել բոլոր միջոցառումներին, ինքն է գլխավորել այդ միջոցառումները, բայց այս անգամ չկային իրենք ազգային ժողովում։ Ձեր գործընկերների կամ նախկին գործընկերների ներկա չլինելը ինչպես կբնութագրեք։ Դե ինչ, այդ ներկա չլինելը արդեն բնութագրում է, այլ ես ինչ բնութագրեմ։ Չեմ բնութագրի, թողելով ոչ էլ կմեկնաբանեմ, էլ ինչ կա մեկնաբանելու, այդ ներկա չլինելը արդեն եւ գնահատական է, եւ մեկնաբանություն է, եւ ամեն ինչ է։ Ցանկություն չունեմ մեկնաբանելու։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։